Polsus. Вот.
Ուրդ նյանդեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ էլ ինձ ես, Սուրբ երեցյան ունքո, Եգես է արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինը սիրեր գրի, Ասաց մեր անապազորդ, դուր մեզ այսօր, Եվ թող մեզ պարտիս մեր, որպես իր մեր կոմ մերոց պարտաբանած, Եվ մի դանիրս մեզ իպործություն, այլ փրկյազ մեզ իչարե, Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Աստծո ամեն։ Եվ եւս խաղութիանս Տեր աչեց ցող ընկալեցե օրհնյա։ Օրհնություն եւ փառք, որևոր թող եւ օգնություն թո, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ցավիտենից ամեն։ Որանեից ստեղծո Քրիստոս ասե խաղություն թողում ձեզ, ըս խաղություն զիմ տամ ձեզ, ոչ որպես աշխարհ հստա, տամ ես ձեզ մի խրովեցեն սիրծի մի դանգիտեսցեն, լվայք ձի ասացից ես ձեզ, թե երթամ և գամ առ ձեզ, եթե սիրեք ձի սապա ուրախ լյալ էր ձեզ, եթե ես առ հայր երթամ, ձի հայր իմ մեծ է կահամ ձիս, և այժմ ասացից ձեզ միջև եղալ ձի օրժան լինցի հավատաշճիկ, Ոչ եւ սալ շատ խոսեցայցն ձեզ, դա իշխան աշխարից այս օրին գերիցի չորջ գտան է,
Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Տերդնավոր ճարճարանոք անձնարեր ազմախաչին եւ հայդին բարձով եղեր վասնադամանախաստեղծին որ մաստերով օրմյա հոգվոցան մեր Հոգվոց ներմուծելով Քրիստոս Աստված արանգիցի որություն եւ մեզ մեղավորացրած շնորհատվություն անցնած եւ եւս խաղութիանս դեր աչեսուկ վասնանգուցիալ օգլոցն աչեսուկս բրգիչն մեր Քրիստոս զեզնոս անդարդարսն դասես սեյվս մեզ կեսուս սե շնորի որմութիան յուրով ամենագալ դեր Աստված մեր գեծոյ օրմիա Տեր ողորմիա Քրիստոս որդի Աստու անօփակալ եւ բարեգույն Գտա քորաչական սիրվտի հոգի սանգությալ ծառայից գոց եւս հարավել Տերի շասոքի մորոքանքությալ արմեն երիտյան կոծարային որոմավան 40 օրյա հիշատակն այսօր դատարեցակ եւ երիտյան գերդաստանի հին եւ նոր ննջեցելոցն հիշա հաբուրմեցի գալսիան արքայության քո արարժանի որունցյան քաբուկյան եւ բուրության մեղած դասավորյալ պայծառացում սուրբս քո աչակողման դասուն զիդու ես Տեր Եվ առայությանն են ծուն դատավոր կենքանի ազի եմ էրելոց, եվ կեզ բայլ է պար, իշխանություն է պատիվ այժմ եվ միշտ եվ հավիտյանը սավիտենից ամեն, որդյան թեր մեր, Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցյանում քո, եգեսցի արքայություն քո, եղիցին կամ քո, որպես երկինս եվ երկրի, ըսհաց մեր անապազորդ, ուր մեզ այսօր, Եվ թող մեզ պարտիս մեզ, որպես եւ մեկ տոմ մերոց պարտաբանած, եւ մի տանիրս մեզ իմ փորձություն, այլ փրկիած մեզ իչարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս ամեն։ Մենք այսօր այստեղ հավաքվելու երկխնդիրը դա երկնային օթևանն է, որտեղ հանգչեց, հանգստացավ, տեղ հասավ, Այս 40 օրյա ընթացքում 9 կայաններով անցնելով Արմեն Երիցյանի հոգին։ Ամենամեծ վկան, որ մենք այստեղ ենք, մեր մասի սարն է Արարատը, որտեղ հանգչում է Նոյան Տապանը։ Եվ Սուրբ Գիրքը պարզ գրում է, 40 օրեր շրջեց Նոյան Տապանը ահեղ ջրեղեղի վրա եւ հանգչեց, հանգրվանեց Մասիած կատարին։ 40 տարիներ է, որ ընտրյալ ժողովուրդը Պաղեստինի անապատներում թափառում էր եւ հասավ ավետիած երկիր։ 40 օրեր Իսուս հարությունից հետո շրջեց մարդկանց մեջ եւ համբարձվեց երկինք։ 43-րդ օրն է, որ մոր որովայնում երեխան բանական հոգի է ստանում։ Բազում են 45-ի խորհուրդները, որ Աստվածաշունչը հուշում է մեզ եւ մեր մարդկային ֆիզիոլոգիան, այնպես որ Այսօր կատարյալ օր է Տիրոջ համար։ Եվ իրոքին մեզ հետ է միշտ, բայց եւ սպասում է Դատաստանին։ Այսօրվա մեր աղոթքը դա Տիրոջ դռների ողորմության եւ գթառատության բախումն է, որ Տեր քո առատ ողորմությամբ
ողորմիր նաև Արմեն Իրիցյանի հոգին։ Եվ դարձյալ հայցում ենք տիրոջից, որ իր մխիթարական ամենազոր Սուրբ հոգին առաքի Երիցյան ընտանիքի անդամների սրտերից ներս և սփոքի մխիթարի ձեզ ներս։ Աստված ողորմի։ Հիմա կարող ենք արդեն Եվորմյա, օրհնություն եւ փառք, Բոր եւ Օրդու եւ Օգնի Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից, ամեն։ Սիրելի մասնակիցներ, հարազատներ, խնդրում են Իրիցյան Գերդաստանի կողմից, որ բոլորը ներկա լինեք Ջրվեժի ղարս հացատանը, որտեղ կտրվի նաեւ հոգեացը 48-ի արարությամբ։